Հայաստանի կրթական համակարգի ինձ թվում է առաջի ամենախոշոր պրոբլեմը ուսանողի մոտիվացիայի հարցը։ Բայց դա ոչ թե կրթական համակարգի, այլ մեր մոտեցումն է ընդհանրապես հայերի, սա Հայաստանի մոտեցումն է կրթությանը, որովհետև ցավոք սրտի երևի որոշ տարիների ընթացքում մենք տեսել ենք, որ լավ կրթությունը կամ լավ գիտելիքը դեռ չի նշանակում լավ հաջողություն։ Այնուամենայնիվ ես իմ օրինակով կարող եմ ցույց տալ, որ դա նշանակում է, ու եթե մենք կարողանանք մեր ուսանողներին մոտիվացիա անենք, մենք նենց խելացի երեխեք ունենք, նենց հաջող մտածող երեխաներ ունենք, ու եթե մենք կարողանանք մոտիվացիա անենք իրենց, որ իրանք այդ իրենց ուղեղը շատ ավելի ներդնեն, ավելի լավ կրթման ու ավելի շատ գիտության մեջ հենց Հայաստանում, մենք շատ ավելի հաջող գիտության եւ կրթության մակարդակի կհասնենք մի կողմից, մյուս կողմից փորձը ցույց է տալիս, որ նույն Երևանի պետական բժշկական համալսարանը հենց նույն մոտիվացիայի հաշվին եւ հենց նույն ցանկության եւ ներդնելու խրախուսելու միջոցով հասել է նրան, որ երկու խոշոր եվրոպական դրանաշ շնորհի ոչ թե մասնակից է, այլ կոորդինատոր, ինչը որ արդեն մասնակցից շատ ավելի բարձր է, դա նշանակում է, որ հնարավորությունները ունենք, ցանկությունը ունենք, ու այդ երևի պետք է օրինակը վերցնել ու մյուս բուհերում էլ անել, չնայած վստահեմ, որ մյուս բուհերից էլ օրինակներ կլինեն, որ դա մի հատով յուրահատուկ օրինակներ չլինեն, այլ համատարած լինի, ինչպես ասենք Ավստրիայում է, ասենք գրած քաղաքում, որտեղ 7 համալսարան կա ու բոլորը անընդմեջ մեծ խոշորագույն գրանտներ են։